total անտարբերության պայմաններում փաստորեն ստացվում է, որ նրանք կարողանում են անել այն, ինչ ուզում են այդ ամենի հետ։ Ոչ վաղ անցյալում, դեռ 2018-ին, դիվ թավիշները գալիս էին իշխանության, նրանք բարձրաձայնում էին, ասում էին, որ պետք է բուհերը քաղաքականացված չլինեն, դուրս շպրտենք քաղաքականությունը բուհերից եւ այլն։ Այս տարիները եկան ապացուցելու, որ իրականում նրանց արված այս հայտարարությունը մյուս բոլոր հայտարարությունների նման իրականում ստահոդ էին։ Հակապետական ռեստարտի կուրքը համարվող անձը ոտքից գլուխ թաթախված է քաղաքականության մեջ եւ այսօր նա ուզում է դառնալ Բրյուսելի համալսարանի ռեկտոր։ Ռուսովականները շատ կարևոր հարցադրում պետք է պահանջեն թե Տիկին Հարությունյանից, թե պարոն Գյուրջինյանից, եւ նրանք պետք է ստիպեն նրանք, որպեսզի նրանք հրապարակավ հայտարարեն իրենց դիրքորոշումը բուհերի խոշորացման հետ կապված, ցանկացած ձևով, ցանկացած հնարավորությամբ, այնպես անել, որպեսզի այն մարդիկ, ովքեր պայքարում են, ովքեր չեն կիսում այս իշխանության ազգակործան նպատակները, դադարեն պայքարել եւ լուրջ անցնեն ջրի հատակը։